Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը համարում են, որ իրանք չունենալով այն բանակի վրա մեծ գումարներ չդնելով եւ չզբաղվելով, իրանք կարող են պատերազմից խուսափեն եւ դա գենիալնի այդ, ասենց ասենք, այդ Նիկոլ Փաշինյանի բանն է, ճկուն արտաքին քաղաքականությունն է, որ կարող ենք բան։ Դա արդեն նմանվում է, այ որ մի պերիոդ ունեինք, որ մեր էմի գենիալնի թևը քաղաքականություն էր վարում, որ ինքնա որ կա, որտեվ եթե իր այդ ճկուն քաղաքականությունը չլինի, մենք չենք կարա ոչ մի բան անեինք, մեր դերքը այդքան հզոր չի լինի բանակցության թեմայով, հա։ Հիմա էլ էս մեկն էլ ճիշտ հակառակ կողմից է գալիս, որ իր ճկուն քաղաքականությունն է, որ աշխարհը խառնված է, Ադրբեջանի վրա ճնշում է եւ դրանով իսկ զսպում են եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այսինքն մենք մեր պետության խնդիրները թողած, մեր բանակի ստեղծման, մեր պետության զարգացման, մեր պետությունը իր դերը բարձրացնելու եւ այլ եւ այլ ձևական բաներ ենք անում, էլի առաջվա պես գնում ենք ձևական, ասում ենք Հնդկաստանի հետ, հեսա բան ենք, ուչենիա ենք անցկացնում, մեկի հետ սենց ենք անում, ասենք ձևական փուչիկ, մենք ինքներս մեզ խաբում ենք։